Համար մենք հարցման մեջ հարցացեցիք մեջ հարց կա, որքանով են այդ առաջի դեմքերը համապատասխանում քաղաքապետի պաշտոնին, ու տեսեք, որ ներկա քաղաքապետը բավականին կտրուկ տարբերում է մյուսներից, մյուսների հավակնությունները բավականին համեստ են, բայց նկատի ունեցեք, որ նրանց մասին տեղեկացված է շատ փոքր ընտրողների զանգված, օրինակ Երիցյանի մասին գիտեմ, որ նա 7-8% գիտի, որ նա առաջադրված է որպես առաջամարը, ՕԵԿ-ի մասին գիտեն 20%, որ առաջամարը 7%, և նրան համապատասխանատենում 5-5%, հիմա խնդիրա դարում, եթե ճանաչվածության մակարդակը մեծանա, քարոզարշավի ժամը ընթացքում այս կամ այն թեկնածուի պոտենցիալ կարողությունների ի հայտ բերեն, կարող այս պատկերը բավականին փոխվի, բայց կտրուկ փոխվել անհնար կլինի, որտեղ դեկտեմբերին կատարած հարցման շրջանակում Տարուն Մարգարյանը ճանաչվեց վերջին 20 տարվա լավագույն քաղաքապետը, քանի որ ես չեմ ուզում գնահատակատամ լուրջ թե անլուրջ մակերեսյան երկրորդական խնդիրը, բայց Երևանը, որ դարձել է տեսանելի բարեկեցիկ, դա ոչ ոք չի ժխտում։ Հիմա վարկանիշի վրա կարևոր է, թե մարդիկ, որոնք ունեն նախընտրության սկզբունքներ, գալու են ընտրության, թե ոչ։ Այսօրվա տվյալներով ընտրողների, Երևանի ընտրողների մոտ 800,000 մարդ կա, 45.5-ը ասում եմ մենք կգանք, 8.5-ը ասում եմ հնարավոր է կգամ, 9%-ը չի որոշել, հաստատ չի գալու 37%-ը։ Ուրեմն մենք 63%-ի ակտիվություն ենք ակնկալում, բայց հնարավոր է կգնամ, գնալ չեն որոշել, դրանց հնարավոր է միայն կեսը գա ընտրության։ Այդ պատճառով մենք ակնկալում ենք, որ ընտրողների միայն 54.3% կգա ընտրության, որը մոտ է նախորդ ավականի ընտրությունին, երբ որ եկել են 55-54%, մոտավորապես նույն ուրեմն չափն է։ Հիմա անցողիկ լինելու համար, եթե մենք ընդունենք, որ այդ 54.3%-ը դառնում է 435,000 ընտրող, 6%-ի շեմացնելու համար հարկավոր ընդամենը 26,000 ձայն հավաքել, 8%-ին 35,000, 40%-ը, որ մեծամասնություն կազմեց, 175,000. Ստեղ մի բան կա, արհեստական խաղից դուրս վիճակի ստեղծման ռիսկ կա, եթե ընտրությունները գնում են ընտրակաշարկներով, զանգվածային լցումներով և այլն, այդ 435 թիվը արհեստական բարձրանում է։ Եթե ես 26,000 ձայն եմ հավաքել, դառնում որ ես անցողիկ չեմ։ Հետեւաբար շտաբերը պետք է ռիսկները հաշվարկեն, որ օրինակ հավաքեմ ոչ թե 26,000, այլ 30,000 ձայն, այդ դեպքում բոլոր խախտումները չեզոքանան և նրանց վարկանիշի վրա ուրեմն չեն ազդի։ Հիմա ձայների վիճակը ոնց է, 48.6%-ը մեր տվյալներով արդեն գիտի, թե ձայնը ում է տալուս, այստեղ ձայնը կտա հաստատ մոտ 29%-ը, ձայնը կարող ատա 3.5%-ը, միասին դա կաչման 33.3%։ 13%-ը չի որոշել, տալը չի ասում 7.5%-ը, մնացածի մոտ պատասխանները մենք չենք ստացել, որտեղ պատասխան չունեին։ Հիմա սա ընտրողների հատվածի մեջ է, եթե գան միայն դրանք, ովքեր պատրաստ են գալու ընտրությանը, ուրեմն ձայները կանեն այսպես, հաստատ գիտեն իրենց քվերները, 47%-ը, դա 50%-ն ընտրողների, 20%-ը դեռ չեն որոշել, տալը չեն ասում 11%-ը, այս տալը չասողները ընդհանրապես չեն գալի ընտրություններին, այդ որ երրորդ անգամ են մենք չափումներ անում, այդ 10%-ները միշտ պակասում են ընդհանուր զանգվածի մեջ, ուրեմն այդ մարդիկ են, որոնք չեմ անում, մասնակցում են մեր հարցումներին, որտեղ ուզում են Երևալ պարկեշ, թե մի քիչ իրենց մակարդակը բարձր, կամ իրոք այնքան տատանվող են, որ վճռորոշ կարծիք չունեն, որ գնան տատա, ուրեմն ձայնը տալու։ Հիմա փաստորեն ուրեմն մեկը ակնկալում ենք, որ ընտրարշավի տիրախը կլնի 20% տատանվողների ձայնը, քանի որ մյուս մասնակիցների ձայնը ոնց որ թե կանխորոշված է։
Հիմա ոնց են այդ ձայները վերաբաշխվելու 6 մասնակիցների վերաբերյալ։ 7-րդը 1%-ից ցած էր, դամար մենք դա հաշվի չենք առնում, որտեվ դա անլուրջ բան կլներ մեր կողմից։ Ուրեմն, ընտրողների այդ 32.2%-ը, որը հաստատ գիտի ձայն ու մատալու և գալու ընտրելու, 24.5%-ը Մարգարյանն է նախընտրում, Ոսկանյանին, Մարտիրոսյանին մոտավորապես 2.5-2.6%, 1.1% ասում է Երիցյանին և Ռուստամյանին, 1%-ից ածեր Խաչատրյանին։ Եթե սա մենք վերաբաշխում ենք հարցվածների մեջ, տոկոսը մի քիչ այլ ձևի է դառնում։ 36.5%-ը դառնում է Մարգարյանին, Օսկանյանին 3.8%, 1.5%-ը Ռուստամյանին և 0.8%-ը Խաչատրյանին։ Հիմա եթե հարցվածների այն ակտիվ զանգվածը գա ընտրության այսօր, որոնք որոշում ունեն, ուրեմն Տարոնին հասնի 76%, Մարգարյան Տարոնին, Օսկանյանն ու Մարտեբանը, ՕԵԿ-ի և ժառանգության ներկայացիները միանշանակ անցնում են, որտեւ ժառանգությունը, քանի որ կոալիցիան 8%-անոց չեն պետք անցնի, նա արդեն այդ 8%-ը մեր տվյալները ոնց որ թե ունի։ Երիցյան ու Ռուստամյանն ունեն 3.1%, Վիգեն Խաչատրյանը 1.7%։ Հիմա եթե տատանվողները իրեն ձայնը տան Տարոն Մարգարյանի հակառակորդերին լրիվ ու վերաբաշխեն նրանց մեջ, նրա այս 76%-ը իջնելու է 45%-ի։ Դա արդեն մեծամասնություն է, բայց այստեղ ինչ կա։ Եթե ընդդիմությունը իրոք միավորվեր, 55% ձայն կունենար մեկնարկում։ Իրան չմիանալը, ոնց որ թե Տարոն Մարգարյանի ջրաղացին մի հատ լավ ջուր է լցնում և անիվը բավականին արագ պտտվում է։ Այ չմասնակցելու, չմիավորվելու, համատեղ հանդես չգալու գինը այսպիսին է։ Հեշտացնում են գործող ուրեմն քաղաքապետի վերընտրման շանսերը։ Եթե մենք փոստենք եզրակացնել, մենք տեսնում ենք, որ ժառանգության ղեկավարի Ռափիոնիսյանի 37%-ը, այստեղ բավականին համեստ է, 30%-ը ոնց որ թե անհետացել են, դա այն կուսակցությունների ձայներն են, որոնք այն պայն, երբ որ բոյկոտ կար, ձայները տվեցին Ռափիոնիսյանին, նրանք ներկայացել են, այդ ձայները արդեն վերադառնում են իրենց, ուրեմն, իրենց կուսակցություններին։ Միայն մի բանը, որ ԲՀԿ-ն դեռ չի վերականգնել իր բավականին բարձր վարկանիշը, և քարոզ արշավում նա պետք է բավականին լուրջ ճիգեր ուրեմն իրականացնի, որ ժամանակին նա ավական երկրորդներ ըստ իր ուրեմն քաշի և տեղերի, այնպես որ ստեղ դեռ նա կիսում է երկրորդ տեղը ժառանգության հետ։ Ինչ վերաբերում է ՕԵԿ-ին, ՀՅԴ-ին, նրանց խնդիրը անկան է բարդ չի, նրանք ունեն ոնց որ թե 13-15,000 ձայն, մնում է ևս այդ կան իրանք քարոզ արշավում կարողանան բերեն ընդրատեղաբաս և անցնեն այդ 6%-անոց շեմը։ Պրոբլեմ ունի ՀԱԿ-ը, նրանք ոնց որ թե նախատեսում էին, որ կոալիցիայով երբեք չեն հավաքի որպես բան 8%, դարձան կուսակցություն, որ այդ 8%-ի շեմ անցնեն, բայց նույնպես տեղ Վիգեն Խաչատրյան, որպես նենց առաջի դեմք, թեպետ նա եղել է քաղաքապետ, բայց շատերը նրան չեն հիշում, որտեղ նա փոխր հատվածներ, Երևանի բյուջեն այն ժամանակ բավականի դատարկ էր, այն ժամանակ լուրջ քաղաքաշինական կամ բարեկարգման աշխատանքներ չէին իրականացել, այդ պատճառով նա չի հիշվել երևանցիների ուրեմն կողմից։ Ու դեզրակացիոննա, որ փառք Աստծո այս քաղաքական խմորումները, արհեստական լարվածությունը, փորձերը բերել երկիրը ճգնաժամի, չեն ազդում ավական ընտրություններին։ Հիմա տեսնենք ինագուրացիայից հետո իրավիճակները ոնց կզարգանան։ Ինձ թվում է, որ ապրիլի կեսերից հետո կլինի հանդարտ քաղաքական պայքար, քանի որ դաշտը արդեն կլսվի 6 կուսակցությունների վերաբերյալ տարբեր ուրեմն ինֆորմացիաներով, բաներով, այդ հեղեղի մեջ դժվար Ռափիոնիսյանի վերաբերյալ տեղեկությունները լինեն թարմ կամ հետարքիր լայն ընտրողների զանգվածի համար։